Jogur, të ndek. Na e kune vajte. E si askorf në ara. Asi, si e të vek stegen të pëjrë, u ja kanë kankum se zban qka, u më nësila prezik, që s'te ma. Ara, e si urish mira, Jogur, paralel në fësilenda, Jogur. Zba se këllë. E si në qafta, e si ma aftona, e si ma aftona. E sa aftove, e se keqe. Ambox, kakakum menkeng. Բարև բոլորին ժողովուրդ, եթե չեք տեսա մեր վերջին սերիան սամբում, անպայման նայեք, կիմանաք հիմա ինչ է կատարվում պրոստը, նայեք ժողովուրդ, Էդրանից հետո, մենք հայտնվանք ըստը ժողովուրդ, նայեք ինչ շինքա պրոստը, արա եսի ասկորպնա, ու ասեմ ձեզի, եսի պարելելնի միրը ժողովուրդ, ստե մենակ մենք ենք ըստը, նայեք ես սաղ ամբողջ ես Սան Անդրեսում մենակ մենք ենք ժողովուրդ, պատկերացնու՞մ եք, ու ես կավբոյ հովուն Մենակ մենք գիտենք ոնց ասեք կարելի հայտնվել ժողովուրդ։ Կա մենակ մենք ենք, մենակ մենք։ Ստե ոչ ադմին կա, ոչ խաղացող կա, էսի մեր սերվերն է։ Բայց ասել այո, ինչ ուզում ենք կանկանենք ստեղ։ Տոյիս ստեղ լրիվ սա ուժ ձևի է կարելի ասել, հեսա կուսումնասիրենք նայեք թե ինչա կատարում, ինչ սկսենք կամպայն լայք դեք, բաժանորդեք։ Ռասմիկին բաժանորդեք, որտեղ իրա շնորհիվ ես վիդեոն ստացվում է, իրա այդ բագերի շնորհիվ, որ լոտկա է ծնված մեջ։ Արի եթանք վագզալ, ոնց գիտեք վագզալում լիքը մարդ կա, ապացուցենք ձեզի, որ ստեղ մարդ ընդհանրապես չկա, 500 online-ը, ես պայն, բայց մարդ չկա։ Ու ժողովուրդ գիտեք բանը ինչում նա, ես տեղը մենակ մենք գիտենք, ոնց ասը պետք հայտնվել։ Դես վիդեոյից հետո կարող է մեծամասնությունը իմանա։ Մարդը ստեղ որ տպել լինի ու չի ու կմտած։ Կասի ուր են մարդի կարը։ Այդ էտիկան ենք անպայման մի սերիա մետո ասենք։ Ժողովուրդ անպայման լայք դրեք, որ մարդը ստեղ տպանենք ու իրան հետևենք, ուր այդ ու ինչ անում, իրա ռեակցիան։ Ես մոդերատորներ խոսամ, ու ոնց տպանենք, որ չջոգեն, որ մենք ենք տպարը։ Այդ մոմենտին Ահ, գիտես երբ կարելի է տպանել ռաս։ Երբ որ մեռնում են։ Երբ իրանք միտեղ մտնում են, խոսքի ուզում են խաղանդ մտնեն։ Այդ մոմենտը տպանեք, որ չջոգ են, որ իրանք ցելեպորտին արի։ Ոչ ոք մտածեն ժողովի։ Պրոստը չաթում գրելու ադմին տպարես։ Էտեր կա։ Կամ էլ ԱՖԿ մարդ գտնենք, ա չ ԱՖԿ այ մարդ։ Կազինո է թանկ միած։ Անես մարդ որ ԱՖԿ չի, բայց չի փոսում, այդ էս մարդը պետք է գտնի տպանը։ Արի կազինո է թանկ էս ցախքում։ Բայց էս թե դաժե մի քիչ փոխած է տեղը, թե ինչա թիմը։ Չէ, նույնն է։ Ույնա։ Սա սա իդեալական կոպիա է։ Բայց ի՞նչ շենքա, եթե օ կոպիա է, շենք ուր դուց вообще չեմ ասում, դա շենք չկա եկական սամբում։ Հա, չկա, չկա։ Չկա, էսի։ Ժողովուրդ, միջև մենք տեղ ենք գետում, ասեմ, որ այս խաղը հերախոսների համար է, ու ստե ես ունեմ պրոմոկոդ, որը ձեզ կտա 400,000 դոլար։ Պլյուս եթե խաղի մեջ ինձի գտնեք, կասեք, ձեզի փող կտամ։ Սա խոխումն է կարգավորության բաժնում։ Как ваше ощущение, որ սա կազինոն ձերնա։ Սպասում եմ կոստյում հագնեմ։ Մտածում ես կանք մտնենք կազինո։ Հա բա։ Նայ, զագադաշնի կոստյում ահովա։ Օ, իմը արդեն զագադաշնի, իմը այդ չի փոխեմ։ Իմը կաբոյ ես դեսորական։ Նա իմ համար կաբոյ է, դա արդեն ոնց ասում զագադաշնի։ Ռաս, այսօր կազինո փակ։ Բայ խարա։ Ստեփ, ոբշերը կազինո չեն աշխատում։ Լավ, ժողովուրդ, ստեփ չեն աշխատում ոչի բամ։ Այդ շենքի վրան հելնենք։ Հա, արի այդ շենքի վրան հելնենք, այդ շենքի մոտ։ Ուր է այդ շենքը։ Դա է Մարտինես։ Так, ես ասենց անում ենք սիում։ Ու նա ուսումնասիրում ենք Ժողովուրդ ջան։ Այդ որ ասում ես վիդեոյի վերջում կիմանանք, այդ մոմենտն է հիմա արդեն։ Հիմա կնայենք թե ինչ շենք այս ու վերևը ինչա կատարում։ Խոսքի ճոմես վերևը ենք մի 100 հոգի կայնացան այն մեզանային։ Իվախենալ կլեր մի քիչ։ Սիրուն շենքը։ Շատ սիրուն է։ Ահա ապու շենքա, բայց պրիչոմ շենքը նայեք ժող ջրի մեջ է, նոր ջոգա։ Նոր նկատեցի։ Հենա նարկամանիայի մոտ եմ, հասե դու ուր ես հասե։ Նարկոմանիա է, դա նարկոմանիա։ Իսկ ամենաբարձր շենքն է փաստորեն Սամփուն։ Փաստորեն, հա, նույնիսկ բարձր է, նույնիսկ հաստատ բարձր է։ Մեր վերտոլը դա դժվար է լինի այսքան, բայց գիտես, չէ՞։ Լույս։ Հա։ Այդ ձևի բարձր է։ Էս շնարկը դա դուրս ինչ է, լույսերը բան, այսի այդ կազինոյի լույսը։ Հազիվ է ելնում, ժող վայտը վերտալ դու չկանա ելին դաժ կուկուրուզի ծառ։ Արա, էսի ինչքան իջել ենք, էդի է, հովո։ Կազինոյ է, հա, էսի կազինոյի բաներ այդ։ Գալա էտո պարաշուտով թռնել ըստուց։ Սա դաժ պարաշուտով կմեռնես այնպես բարձր։ Всё, эль чем карлен, э? Я не могу, я не могу, я не могу. Сенс барца шенк, я с кянком чем тесе. Стек даже каля видео не ранали, так что дерби бан, все так что кинешь. А кнес у всё, мике жам кнес. Я сама ела тут. Ха мария, инч схосун. Ну, ча мария хаса артен. Раз хаса артен. Мике канем. Ордес хаса артен верем. Питак тактер кас, ты инч. Кришнес. Спитак тактер тенум эс ду. А, инч, ду инзайс ներքև ես, ասում ասա. Սո, էլ չեմ կարում ելնեմ, էսի էլ պիկնա։ Բասի,
Չի կարող էլ չէ էլ տեղ չկա տեղ չկա լրվանք հա հա այլո դա քեսի են շենքն ով ստուս մենք էլ իջել ենք ստուս մենք իջել ենք նո բեյս ջամպի շենքն է պրոստո դրսից արա չի նոր ճոկարը ես էլ ասում եմ ինչ այսի Այսը չի գիտե ինչ շենքա։ Ինչի՞ ես ասում, ես չի փայմ էդ։ Ինչ տունենք, ստս պարաշտ ունենք գոնը։ Հեսքան էլ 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 ենք, էսի պիկն է։ Փաստը նայք, ինչա կատարում, ես նոր ջոկա ինչա կատարում։ Մենք բեյս ջամպ ենք խաղում, էսի բեյս ջամպն է դսից, դու ես ուտի ու մենք կգնում ենք։ Արի ստեղ պասատ կա անենք մի հատ։ Արա, բայց դու դուրտ ես, ինչքս ստեղ հայտնվե։ Չի գիտեմ։ Պասեինից ասում եմ, արի։ Էսա, էսա։ Փաստորեն Ահա բասենից է ասում ես։ Փաստորեն բեյս ջամպը իբրև ուշ աշկարում է դրած։ Այո։ Դո արի ուր ես եթում։ Դո չեմ կամ քշում, սպասի։ Ժամանակ ենք ձեզ տալի ժողովուրդ, միջև անգնելը լայք դնեք։ Ռեակցիա զա ժամանակը։ Так, պատրաստ եք լայք դնելու։ Extreme 3 2 1 Իսկ ես չեմ կա։ Չէ լավ ես ընկնում։ Գալես ընկնում, բրա, սա կծը բխես։ Գալես նույնը սա կծը բխես։ Նայ քիչ կամ բարձր։ Go to ara miat. Mera yes. Pricho. Pricho mera gites urteg. Vay ara, vay razm kamas ich teres gtnum es. Ay ma kayla martis te berel. Vobshem etes mek mart berum, am etenak jorjan shavat, pa like drive bajatek esalik, is kaysor ais. Is ki yes sxmem mart berem, hajogutyun.